Այդ ես եմ հրամայել լքել Խերսոնը, շուտով կհայտարարի Պուտինը։ Շուտով հրամայել եմ նաև լքել Մարիուպոլը, այնուհետև Ղրիմը, Դոնբասը, Լուգանսկը, եւ վերջում խնդրելու եմ խաղաղություն, որպեսզի ավարտեն պատերազմը։ Եվ ինչ այն ելնելու իմ հետ, ոչինչ։ Ինչ եք կասկածում, չէ՞ որ ավելի վատ բան եղավ Հայաստանում, եւ այնտեղի կապիտուլանտը դեռ իշխանության է։ Իսկ ինչու իմ ժողովուրդը ինձ պիտի չանդրուժի։ Այ ուրիշ բան հանկարծ եթե մի օր ինձ վռնդեն նաև Հայաստանից, այն ժամանակ ես կկորցնեմ ամեն ինչ։ Կովկասից հեռանալը շատ ավելի վատ կլինի, քան հրաժարվել ամբողջ Ուկրաինայից։ Այնպես որ հիմա մենք գիտենք ինչա պետք անել։ Միտքս հասկացաք։ Լավ, մնացեք։